Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, սիրելի քաղաքացիներ։ Ներկայացված նախագիծը զինվորական ծառայության զինծառայողի կարգավիճակի մասին առաջարկում եմ խմբագրել հետևյալ շարադրմամբ։ Ծառայության վայրում ծառայողական բնակարանով չապահովելու դեպքում պայմանագրային զինծառայողներին հաշվարկվում է ամսական դրամական փոխհատուցում Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանված կարգով։ Չորրորդ նախադասությունում բնակելի տարածություն վարձակալության դիմաց դրամական փոխհատուցում վճարելիս բարերը փոխարինել սույն մասով սահմանված ամսական դրամական փոխհատուցումը հաշվարկելիս բարերով։ Ինչ է սա նշանակում։ Այսօր մենք ունենք իրավիճակ, երբ ուսումնասիրել ենք օրենքը եւ պայմանագրային զինծառայողներին սոցիալական երաշխիքների անվան տակ տրվող գումարները վարձավճարի համար դառնում են պատուհաս զինծառայողների համար։ Այսինքն զինծառայողները ապրում են վարձով եւ նաեւ դատապարտվում խարդախության համար։ Ինչու՞, որովհետեւ այն բնակարանում, որտեղ ապրում են, քաղաքացին չի համաձայնում կամ անկախ իր կամքից չունի վկայական տան, չի կարողանում կնքել պայմանագիր եւ զինծառայողը ստիպված է լինում գնալ ուրիշ տան հետ կնքել պայմանագիր, բերել այդ վարձակալության պայմանագիրը նոտարով հաստատված կարգով եւ ստանալ վարձավճարի փոխհատուցում։ Այս ավանդույթը, այսպես ասեմ, տարիներ շարունակ գործել է։ Տասնյակ, գուցե հազարավոր զինծառայողներ օգտվել են այս իրավունքից։ Եվ հիմա իմ գրությանն ի պատասխան դատախազությունից ասել են, որ 81 քաղաքացու նկատմամբ հարուցվել է քրեական գործ խարդախության հոդվածով, այսինքն զինծառայողը վարձով ապրելու համար խարդախության հոդվածով դատվում է։ Եվ որպեսզի այս իրավիճակը կանխենք եւ հնարավոր այս 81 հոգին չդառնան 800 կամ 8000, ես առաջարկում եմ, որ այսուհետ ոչ թե մենք պահանջենք զինծառայողից նոտարական վավերացմամբ փաստաթուղթ վարձակալության անհրաժեշտ վկայականը, այլ միայն կադաստրի կողմից տված տեղեկանքը, որ զինծառայողը իր բնակության վայրից 30 կիլոմետր շարավղով որևէ սեփականություն չունի, դա համարվի բավարար։ Որպեսզի պատկերավոր լինի, թե ինչի մասին է խոսքը, ես նաև նախագծի պատմությունից կուզեմ մի քանի նախադասությամբ մեջբերում անել, որովհետև մենք հանձնաժողովում իհարկե քննարկել ենք այս հարցը, բայց հուսամ մեր գործընկերներից ոչ բոլորը երևի թե տեղյակ լինեն այս մասին։ Երբ որ նախագիծը ներկայացրեցի Պաշտպանության հանձնաժողովի նախագահի առաջարկով, ես նախագիծը հետ քաշեցի, կազմակերպեցի աշխատանքային քննարկում, որին մասնակցեցին Պաշտպանության նախարարության, զինվորական դատախազության, քնչական կոմիտեի, ֆինանսների նախարարության, քաղ ծառայության եւ մի շարք այլ պետական գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Աշխատանքային քննարկումը ծավալվեց ուղիղ եթերով եւ բոլորը միաբերան ասացին, որ այս օրինագիծը խիստ անհրաժեշտություն ունի ընդունման, քանի որ կա խնդիր։ Եվ դրանից հետո նորից ես դրեցի նախագիծը շրջանառության մեջ ու հիմա այն գտնվում է ձեր դատին, քանի որ հանձնաժողովում ստացել է դրական եզրակացություն։ Որպեսզի նաև պատկերավոր օրինակով ասեմ, ինչի մասին է խոսքը։ Հիմա մենք զինծառայողներին դատում ենք վարձով ապրելու համար, բայց ազգային ժողովի դահլիճում նստած են պատգամավորներ, ովքեր ապրում են իրենց կնոջ տանը կամ որ նույն է զոքանչի եւ ստանում են վարձավճարի փոխհատուցում, բայց այդ պատգամավորները չեն դատապարտվում։ Հիմա ստացվում է, որ պատգամավորին կարելի է, զինծառայողին ոչ։ Հետևաբար ես առաջարկում եմ օրենսդրական այս նախաձեռնությամբ այդ խութերը վերացնել եւ ի վերջո հնարավորություն տանք զինծառայողներին միայն կադաստրի կողմից տրված եզրակացության հիման վրա ստանալ վարձավճարի փոխհատուցում։ Սա ցանկացած զինծառայողի սոցիալական երաշխիքներից օգտվելու իրավունք է եւ պետությունը պիտի զինծառայողների նկատմամբ ցուցաբերի ընդգծված վերաբերմունք, հատկապես մեր այսպես ասեմ ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակում, եւ պետության վերաբերմունքը զինծառայողներին պետք է լինի ոչ թե խարդախության հոդվածով դատապարտելու եւ 10-20 միլիոն դրամով տարիների վարձավճարը հետ գանձելու ճանապարով, այլ ընդհակառակը պետք է այդ սոցիալական երաշխիքները տրվեն ավելի հեշտացված պայմանով, առանց այդ էլ մենք զինծառայողներին որպես Հայաստանի Հանրապետություն չենք կարողանում արժանավայել աշխատավարձ տալ եւ նրանց համար ապահովել սոցիալական այնպիսի փաթեթներ, որոնք ավելի գրավիչ կդարձնեն զինծառայությունը։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։